լուրջ ճգնաժամ է եւ ելք է պետք եւ ելքը տեսնում եք նաեւ լայն համախմբվածության ու միավորման մեջ, որը կվերցնի պատասխանատվություն այս պատմական փուլում։ Մինչ քննարկումը ես այդ հարցը տվեցի, իրականում այս պահին հեշտ է ձևավորել այլ ընտրանք, այն համախմբվածության եւ այլ ընտրանքի առումով ինչպիսի լուծումներ եք տեսնում։ Ոչ։ Տեսեք, պրոբլեմը նրանում է, որ համախմբվելը դժվար է, բայց ելք գտնելն ու օրակարգ ձևավորելը ավելի հեշտ, ավելի ջուր է։ Գաղտնիք չի ոչ մեկի համար, որ այսօր էլ բազմաթիվ հարթակներ կան, բազմաթիվ խորհրդակցություններ եւ քննարկումներ են տեղի ունենում, որոնց նպատակը ամենայն դեպս քաղաքական համախմբման գալն է։ Եվ ամենակարևորը նա, որ այդտեղ ապակուսակցական եւ վերկուսակցական քննարկումներ են տեղի ունենում, այսինքն տարբեր քաղաքական հայացքներ եւ քաղաքական գաղափարախոսություններ ունեցող մարդիկ, նաեւ մարդիկ, ովքեր որ քաղաքականության մեջ այդքան էլ մեծ փորձառություն չունեն, հավ շատ քաղաքացական դիրքորոշումներով են աչքի ընկել, այսօր հավաքվում եւ մտածում են, այսպես ասած, համախմբման հայեցակարգային կետերի շուրջ, որոնք են հայեցակարգային կետերը, որոնց շուրջ համախմբելու պարագայում հնարավոր է լայն հանրային կոնսոլիդացիա ապահովել։ Եվ բոլոր իրենց մտքում ունեն վերջին մի քանի տարվա ընթացքում տեղի ունեցած անհաջող փորձերը, երբ որ կարծես թե որոշակի հանրային ընդվզումներ հնարավոր եղավ ձևավորել եւ հանրությանը, ազգաբնակչությանը հանել ոտքի, եւ կարծես թե հնարավոր չեղավ օրակարգ ձևավորել եւ տանել այդ հանրային ընդվզումը, այսպես ասած, նյութականացնել կամ կապիտալիզացիայի բերել կամ կապիտալացնել։ Դրա համար բոլորը խիստ զգուշավոր են եւ այնպիսի համախմբման եւ այնպիսի հայեցակարգային կետերի շուրջ են ուզում ավելի շատ կան պայմանավորվածության, որ փորձը լինի մեկ անգամ, բայց հաջող։ Հետևաբար մենք բոլորս ականատես ենք լինում։ Այստեղ կարծում եմ, որ բոլորս էլ տեսնում ենք, որ այդ գործընթացները գնում են, բոլորս էլ համոզված ենք, որ այդ գործընթացները պետք է շատ հրատապ անել ու շատ արագ տեմպերով գնալ, բոլորս էլ հասկանում ենք, որ հարցը ոչ թե ընտրությունների կամ արտահերտ ընտրությունների միջոցով իշխանապողությունն է, այլ մի կարճ բանաձև ասպարեզը փողոցն է, դիրախը ազգային ժողովը, այնպես ինչպես օրինակ ասեց պարոն Զաքարյանը։ Եվ այստեղ, երբ որ հանրային փողոցային շարժման եւ ընդդիմադիր մեր այսօրվա տիտղոսային ընդդիմության ներկայացուցիչները պարլամենտում իրենց ներկայացվածություն ազգային ժողովում վերաիմաստավորվելու է հենց դրանով, երբ որ մենք շատ դեպքերում ասում ենք կամ միգուցե լավ կլիներ կամ տեղին կլիներ կամ ճիշտ կլիներ, որպեսզի մեր դիմադիր պարլամենտականները իրենց մանդատները վայր դնեին, դրանով կստեղծվեր երևի թե իրավական ինչ-որ ճգնաժամ եւ այլն եւ այլն, դրանք նույնիսկ իրավաբանների մոտ այդ քննարկումները տանում են փակուղի, որտեղ միասնական տեսակետ չկա դրան։ Այսօր է, որ մենք ասում ենք, որ իրենց մանդատները մեզ շատ կարևոր են ու շատ պետք են այսօր այդ պարլամենտում ունենալ։ Ավելի շատ մենք պետք է քաղաքական մեծամասնության, քաղաքական մեծամասնություն ներկայացնող խմբակցության հետ փորձենք աշխատենք, եւ ինչպես արդարացիորեն իմ գործընկերներն ասացին, մարդիկ կան, որ վախեցած են, մարդիկ կան, որ նաեւ երևի թե զղջում են, բայց այլն դրանք չունեն, որովհետեւ կարող է նաեւ որոշակի կաշկանդվածություն ունեն, նաեւ այդ աշխատանքները պետք անել։ Բայց փողոցային ճիշտ կազմակերպած պայքարը եւ հարթակում գտնվողների լայն հանրային կոնսոլիդացիա, քաղաքական կոնսոլիդացիա ապահովելու պարագայում կարծում եմ, որ շատ կարճ ժամանակում հնարավոր է ամեն ինչ տանել իշխանապողության այն հանգրվանի, որը այսօր թիմի անհրաժեշտությունն է։ Եվ հանրությանը փողոցային պայքարի յուրաքանչյուր օր հանրությանը պետք է ներկայացվեն օրակարգային կետերի շուրջ գաղափարներ։ Դրանք կլինեն տնտեսական նոր քաղաքականությանը վերաբերող, օրինակ, առաջնահերթությունների հետ կապված ռազմարդյունաբերությունը, առաջնահերթություն համարելը սահմանային ինժեներական, ռազմաինժեներական կառույցների համատարած ստեղծումը, օրինակ, Մուսալերի պաշտպանության ռազմական կոնցեպցիան, մոբիլիզացիա, եւ ես վերջերս մենք նաեւ ականատես եղանք, որ կան նաեւ
համապարփակ պաշտպանության համակարգեր այդպիսի մշակումներ կան, որը որ պետական քաղաքականության մաս կազմելու հավակնություն ունի եւ զինված ուժերին օժանդակելու բան ունի, այսպես ասած, բան ունի։ Հետևաբար պետք է հանրության հետ աշխատել, բայց այսօր ամենակարևոր բանը տեղի ունենում, մի քիչ դժվար է գնում այդ ամեն ինչը, որովհետև մարդիկ չեն ուզում, այսպես ասած, պարպեն այն հնարավորությունը կամ վերջի փամփուշտի էֆեկտը չեն ուզում կորցրած լինել։ Դերևս այսքան այս պահին, եւ այո, մեկ էլ պետք է ազգաբնակչությունը, ժողովուրդը պետք է ազգա, որ այդ համախմբված էլիտան ինքը ըստ էության մահապարտների էլիտա է, այսինքն պատրաստ է ինքնազոհության, ազնազոհության եւ առաջնորդության։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ գիտեք, պետք է մեր ժողովրդի հետ խոսել շատ հասարակ ձևով, շատ հասարակ ձևով։ Այ մենք պատրաստ ենք մահանալու, մեռնելու, ազնազոհվելու, մենք մահապարտներ ենք, բայց դուք էլ մեր հետևից պիտի գաք։ Եթե ժողովուրդը տեսնի, որ ձևավորվել է այդ մահապարտների էլիտան, որը օրակարգ ունի, տնտեսական, քաղաքական, սոցիալական, մշակութային ամեն ինչ, եւ ներկայացնում եւ խոսում է, եւ սեփական անձը զոհելու պատրաստակամությունը ոչ մենակ բարերով, այլ նաեւ ցուցադրում է դա, ժողովուրդը գնա այդ հետևից։ Մենք երբ որ ասում ենք ժողովուրդը պետք է ոտքի կանգնի, ժողովուրդը երբեք ոտքի չի կանգնելու, եթե առաջնորդություն չլինի։ Առաջնորդությունը պետք է ստանձնել, իսկ պետք է ստանձնել քաղաքական լայն կոնսոլիդացիայի արդյունքում, որտեղ պետք է լինի ապակուսակցական, այո, պետք է դրանից հետո հայտարարվի արտակարգ դրություն, մոբիլիզացիա, եւ պետք է շատ արագ գնալ առաջ, պետք է հայտարարվի արտակարգ դրություն, օրինակ 3 տարի հայտարարում ենք արտակարգ դրություն եւ պրոֆեսիոնալների կառավարություն, ինչպես պարոն Զաքարյանն ասեց, այո, այնպիսի մարդիկ, ովքեր որ հանրորեն ընկալելի են եւ իրենց ոլորտում ունեն հասկացված են, այսինքն այդ մարդիկ պրոֆեսիոնալ են, ու այդ մարդիկ ոչ մենակ պրոֆեսիոնալ են, այլ նաեւ մեջքներին ծանրություն տանելու ունակություն ունեն, պատասխանատվություն վերցնելու ունակություն ունեն, որոշում կայացնող են եւ առաջնորդող են։ Կավլիցի բազմաթիվ այդպիսի պրոֆեսիոնալներ կան գրեթե բոլոր ոլորտներում, ու դրանք մատով կարելի է բոլորի ցույց տալ։ Եվ բոլորն են կարծում եմ այսօր պատրաստ են համախմբվելու, բայց քաղաքական համախմբումը ամենակարևորն է, որովհետև քաղաքական համախմբումը շատ դժվար է այսօր, քաղաքական համախմբում առանց քաղաքական հավակնությունների եւ սակարկությունների այդպիսի համախմբումը շատ դժվար է։ Մարդիկ ասում են, որ մենք ռեսուրսներ ենք ներդնելու, բայց այդ քաղաքական օրենակ, այդ համախմբման այդ թիմը մեր ձայները քանի ձայն ենք ունենալու, օրինակ թվում է, թե իրավացի այդ պահանջը, բայց ժամանակավորը պահանջը, որովհետև այդ ձայների քանակը ոչինչ է, եթե դու ոչինչ չունես այլևս։ Հետևաբար մենք էլ հիշենք, որ առաջիկա ընտրությունները 26 թվականին, բայց մենք ուղղակի կարող պետություն չունենանք 26 թիվը, սա պետք է ուղղակի հաշվի առնել։ Ոչ մի ընտրության մասին այսօր խոսք լինել չի կարող, ոչ արտահերթ, ոչ էլ բնականաբար 26 թիվին։ Շնորհակալություն, պարոն Անանյան, բայց իհարկե ես չեմ կարող որպես տնտեսագետ եւս հարցեր ճուղել, քանի այսպիսի հնարավորություն ունեմ։ Շատ երկար ժամանակ եղել եք ՊԵԿ նախագահ եւ շատ լավ դիապետում եք տնտեսության կառուցվածքին, թույլ եւ ուժեղ կողմերի, եթե իհարկե այսպիսիք դեռ մնացել են։ Հիմա ի՞նչ իրավիճակում է մեր տնտեսությունը։ Մենք ասում են, մենք գնում ենք տնտեսության դիվերսիֆիկացիայի ճանապարհով, արդյոք սա հերթական կոնֆետը չէ, այսպես լավ փաթեթավորված, որով որ մոլորեցնում են հասարակությանը, որտեղ ինչ ասել է տնտեսական դիվերսիֆիկացիա, այսինքն մենք միջև է շատ կախված էինք Ռուսաստանից տնտեսությունը, եկեք հիմա տնտեսությունը տեղափոխենք այլ պետություններ, եւ ինչ, օրինակ Ռուսաստանից գազ չառնենք, ինչ անենք, թե չնայած մենք գիտենք, որ օրինակ ամբողջ Եվրոպան նույն Ռուսաստանից Ադրբեջանի միջոցով է գազ առնում, թե եւ բոլորը այսպես աչքերները փակած չեն էլ ուզում դրա մասին որևէ խոստովանություն անեն, կամ մենք տեսել ենք օրինակ Սահակաշվիլիի
քաղաքականությունը, երբ Ռուսաստանի հետ արճակատման մեջ մտավ ու Վրաստանի տնտեսությունը բարձրուն իմաստով ճգնաժամի առջև էր, Եվրոպան այս դեպքում ոչ մի դիվերսիֆիկացիա էլ չգնաց, հա, նույնիսկ մեկ շիշ գինի այնտեղ վաճառելը խնդիր էր հանդիսանում։ Հիմա այս դիվերսիֆիկացիան ի վերջո մեր տնտեսության գլխին ի՞նչ է բերելու։ Գիտեք, դիվերսիֆիկացիա բառը շատ գեղեցիկ բառ է, որը որ շրջանառության մեջ ա դրվել եւ տարբեր ոլորտների առումով իքո կիրառում։ Նաեւ արտաքին անվտանգության, պաշտպանական ոլորտում դիվերսիֆիկացիա, տնտեսության ոլորտում դիվերսիֆիկացիա։ Գիտեք, դիվերսիֆիկացիա կոչեցյալը ինքը նա է, որ երբ որ դու քո տնտեսությունում կառուցվածքային փոփոխություններ ես անում, ամենաէլեմենտար է դա ձևակերպենք։ Հիմա շատ կարճ, որպեսզի շատ ժամանակ շատ բան չանեմ, տեսեք, 2020 թվականին երկու շատ ֆունդամենտալ մեր երկրի տնտեսության առումով, հենց քաղաքականը դրանք մի կողմ, տնտեսության առումով երկու ֆունդամենտալ բանը տեղի ունեցել. համաշխարհային համաճարակը, պանդեմիան եւ Արցախյան 44-օրյա պատերազմը։ Այսինքն պատկերացրեք, այդ երկու ճգնաժամը տնտեսությունը բերեց նրան, որ մենք 20 թվականը մինուս, եթե չեմ սխալվում, մոտ 7%-ով տնտեսական անկում գրանցեցինք։ Բայց 21 թվականին մենք արդեն ունեինք մոտավորապես 5-4% տնտեսական աճ։ Տեսեք, այս ռուսական, այս ռուս-ուկրաինական հակամարտությունը դեռևս չէր սկսվել, 22 թվականի փետրվարը դեռևս չէր եկել, բայց այստեղ հանգամանքներն այնպես դասավորվեցին, որ օրինակ ամերիկյան կառավարությունը պանդեմիայի հետ կապված շուրջ 3.2 տրիլիոն դոլար հատկացրել էր իր ազգաբնակչության եւ մարդ բիզնեսին եւ տնտեսություններին, եւ մեր հայրենակիցները շատ մեծ ծավալի տրանսֆերներ են ուղղել Հայաստան։ Այսինքն մենք դոլարի անկումը եւ դրամի արժեվորումը դեռևս սկսել ենք 21 թվականին։ Եվ ընդտեղ էր, որ ծառայությունների եւ առևտրի ոչ արտահանելի ոլորտների, այսինքն համախառ ներքին պահանջարկի կտրուկ աճ ավելացավ։ Ինչի հաշվին, փողի ավելցուկի հաշվին։ Եվ եթե դուք տեսնում եք այն սրճարանային բիզնեսը, տնտեսության այն նրանք, որոնք որ պանդեմիայի ժամանակ փակվել էին կտրուկ, նրանք 21 թվականին շատ արագ վերաբացվեցին, որպես որովհետեւ այդպիսի ներքին պահանջարկ միանգամից սրացուցվեց, ինչու՞, որտեղ դրսից եկան փողեր։ 22 թվականի փետրվար, ռուս-ուկրաինական պատերազմ, մարտ ամսվանից մենք սկսել ենք մեր տնտեսությունում զգալ դրա հետևանքները, միմիայն դրական հետևանքները, որովհետև գիտենք միգրանտները, կապիտալի ներոսկ եւ այլ եւ այլ։ 21 թվականից մինչեւ հիմա, այսինքն 3 տարի է, մենք տնտեսական ակտիվության ցուցանիշը գրեթե երկնիշաներ մոտ։ Այս տարի 24 թվականի հունվար փետրվարի մարտ ամսվանը դեռ չեմ նայել, ու հաջողական 2 ամսվանը 13.6% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Դրա հիմնական բաղադրիչը արդեն ոսկերչական այս իրերն են, ոսկու ձուլակտորները, մենք գիտենք կոնկրետ մարտիկ, կոնկրետ վերարտահանման պես զբաղվում, դե ինչու է եւ ինչպես է դա շատ արագ մեր տնտեսության ցուցանիշները բարելավում։ Բայց եթե ձևակերպենք կարճ, տնտեսությունը կառուցվածքային փոփոխությունների չի ենթարկվել։ Մեր տնտեսության շարժիչ ուժը վերջին 3 տարիների ընթացքում շարունակում է մնալ առևտուրը եւ ծառայությունները, գումարած շինարարությունը, այս 3-ը։ 3-ն էլ հանրագումարային մեկ բնորոշմամբ դրանք ոչ արտահանելի, արտահանելի հատվածներն են։ Դա նշանակում է, որ համախառն պահանջարկը տնտեսության այս ճյուղերի նկատմամբ խիստ սահմանափակ է, որտեղ մեր ազգաբնակչությունը, գումարած միգրանտները, գումարած մեր հայրենակիցները, որ բռնի տեղահանվեցին 23 թվականի սեպտեմբերին, մենք հանրագումարային մոտորապես 2.5-ից 2.8 միլիոն այստեղ համախառն ներքին պահանջարկ սպասարկող բնակչություն ունենք։ Մենք չունենք կառուցվածքային այնպիսի փոփոխություններ, որ մենք էլիտար ապրանքներ եւ ծառայություններ թողարկենք եւ արտահանենք, եւ 3 միլիոն անոց մեր ներքին համախառն սպառումը օրինակ փոխարինենք արտաքին 30 միլիոն, 300 միլիոն, 3 միլիարդ սպառողներով։ Այսինքն տրադիցիոնալ ոլորտները, արտահանման տրադիցիոնալ ոլորտները անկում են ապրում, ոչ տրադիցիոնալ արտահանման ոլորտները, որը վերարտահանման բաներն են, ինչպես ասեցի, ոսկերչական իրերը 42%-ով աճել փետրվար ամսին այս տարվա։ Բայց օրինակ գյուղատնտեսությունը, օրինակ հանքարդյունահանումը, արտադրություն ծխախոտագործությունը, ծխախոտի արտադրանքի արտահանումը, ծխախոտի արտադրանքը -24%-ով անկում է ապրել։
Իսկ տրադիցիոնալ ճյուղերը, արտահանման տրադիցիոնալ ճյուղերը ներքին արտադրությամբ, այսինքն մեր կողմից ստեղծված արտահանումները, ծավալային առումով անկումներ են ապրում, իսկ մեքենան սարքավորումներ, ոսկերչական իրեր, ադամանդիա իրեր, դրանցով պատրաստված զարդեր, այսինքն նրանք, որոնք որ մեր տնտեսության պատրաստվածը չեն, այսինքն գալիս եւ գնում են, դրանց առումով մենք ունենք բավականին մեծ ցուցանիշներ։ Փետրվար ամսին ոսկերչական այդ իրերի արտահանման ծավալը եղել է դոլարային արտահայտությամբ 547 միլիոն դոլար մեկ ամսում, որը նախորդ տարվա փետրվարից 9 անգամ գերազանցում է։ Դա էքսպորտ, դա մաքուր ռեքսպորտ է։ Եվ այդ դրա գծով ներմուծումը 508 միլիոնը, արտահանումը 547, ներմուծում 8.5 անգամ ավելացել, արտահանումը 9 անգամ ավելացել։ Եվ վերջին մեկ նախադասությամբ մեր տնտեսությունը 4 անգամ գերազանց, տնտեսական աճը 4 անգամ գերազանցում է մեր տնտեսական պոտենցիալը։ Սա կատաստրոֆա է։ Այն առումով, որ կատաստրոֆա է ոչ թե այդ աճը, այլ այդ աճը կառուցվածքային փոփոխությունների չընդարկելը։ Իսկ դրանց հաշվին, օրինակ, ծառայությունների ոլորտում, եթե ռեստորանային համալիրներ ունի ինքը, եւ այսօր ռուս զբոսաշրջիկների կամ միգրանտների հաշվին մեծ ծավալներ է, չէ՞, եթե պետությունը չի խրախուսում, որ նա դիվերսիֆիկացնի իր տնտեսությունը, օրինակ անասնապահության մեջ ներդրումներ չկատարի այդ փողի, այդ ճյուղը մեռնելու է եւ չի գեներացնելու մեկ այլ ճյուղ, որը հետագայում կարող է արտահանելի դառնա։ Այս սրա հետ կապված իմիջիալոց կան այդպիսի տեսլականներ, քաղաքականություններ, մշակված, գրված, կառավարությունը դրանք իրենց հարկաբյուջետային քաղաքականության հիմքում դրածը, բայց դրանց արդյունքները մենք չենք տեսնում։ Ազնվորեն պետք է ասենք, որ կարող է ինչ-որ բաներ անում են, որ ավելի հեռու ապագայում է դրանք արդյունքները լինելու, բայց քաղաքական կոնյուկտուրան միշտ տուգանում է բաները, երկարաժամկետ ներդրումները։ Միշտ անում է այնպիսի ներդրումներ, որը բերելու է շատ կարճ տնտեսական էֆեկտներ, ինչու՞, որովհետև քաղաքական կոնյուկտուրան ինքը վերարտադրվելու միշտ պահանջ ունի։ Եթե մանավանդ մեր պարագայում, մեր երկրի պարագայում, մեր քաղաքական իշխանությունը երկարաժամկետ ներդրումներ անելու ինքը նպատակ չունի, խելամիտ չի իր պատկերացումը, որովհետև ինքը մտածում է այո իր իշխանությունը երկարաձգելու համար, ոչ թե երկիրը, օրինակ 10 տարի ներդրում անել, որ 10 տարի հետո լավ լինի, դա իրեն չի տարկում, որտեղ իր համար դա որևէ դիվիդենդ կոնյուկտուրայի առումով քաղաքական ոչ մի չի ստեղծում։ Սա քաղաքատնտեսական է, ոչ միակտնտեսական կներեք։ Շնորհակալություն, պարոն Անանյան, ըստեյության ես ձեր խոսքից որքանով հասկացա, ինքս տնտեսագետ չեմ, դիվերսիֆիկացիայի մասին հայտարարությունները զուտ է պես փաթեթավորած կոնֆետ է, որը ոչ դեր կան գրված, այո, հա, բայց իրականում տնտեսության այսօրվա իրավիճակը կարող է ոչ շատ հեռավոր ապագայում ճգնաժամային իրավիճակի հանդիպել, որովհետև ըստ էության չի վերափոխվում տնտեսության ճյուղերը, ճիշտ եմ հասկանում, չէ՞։ Եկ մանավանդ, որ այս տնտեսական բումը ինքը արդեն իջնելու վրա է, եւ ինքը իջնելու է այս տարի տնտեսական մենք աճ ունենանք երևի թե ոչ երկնիշ 25 թվականի որոշակի, այն ենթաբանով մենք դեռ եթե պետություն կա, էլի 25 թվականի ինչ որ մի մասն է, մենք էլի տնտեսական աճ ունենանք, բայց արդեն 25 թվականի վերջին անկում է ապրում, որտեղ միգրանտները արդեն վերադիսլոկացիա են ենթարկում իրենց բիզնեսները, շատ ու շատ, օրինակ տեղեկատվական տեխնոլոգիայի եկած բիզնեսներ ռուսաստանյան արդեն գնում են Հայաստանից այլ երկրներ։ Գիտեք, ու էլեմենտար է, մենք ոչ թե ասում ենք վատ երկիր ենք, այլ ասում ենք երկիր ենք, որը իր արտաքին անվտանգության հարցերը չի կարգավորել, եւ այդ բիզնեսը, քանի որ շատ մոբիլ է, իր համակարգիչը դնելու է թե դիտակ եւ գնա ուրիշ տեղ, չէ՞, Թուրքիա կգնա, նույն Վրաստան կգնա, կգնա Էմիրություններ, այսինքն գնալու տեղեր շատ կան։ Հա, մեր մոտ ենթահամակարգերը զարգացած են, բայց քաղաքական առումով, սահմանային առումով, արտաքին անվտանգության առումով մենք ունենք հսկայական խնդիրներ, իսկ այդ մարդիկ չեն ուզում մնան այստեղ։
Տուրիստները գալիս են, որովհետև գիտեք, կարճաժամկետ այցելություն, այցելության համար Հայաստանը դրախտային երկիր է, բնականաբար։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, շատ հետաքրքիր ձեռնարկ գնաց, երկու նկատ առում եք, գիտեք, նախ դիվերսիֆիկացիան, իսկ դուք բանան այն դիքին արդեն լավ չհասկացան, այդ թեման սկսեց Բրյուսելից առաջ եւ հետո, եւ տանում էին այն ուղղությամ, որ եթե դու հակառուսական քո քաղաքականություն ուժեղացնում ես, արևմուտքը կօգնի քո տնտեսության դիվերսիֆիկացիան։ Ես այդ կուզեմ ենք քննարկենք, որովհետև ինչ ասել է, ոնց պիտի տարվի, եթե որ դու քո աշխարհագրության հետ, ամիջական հարևանների հետ եւ ամիջական հիմնական արտահամանքով շուկայում ես խնդրեմ, ինչը պիտի արևմուտք գազը, ռուսական գազը չստան, որտեղ է ստան, որ ինքը Եվրոպան ադրբեջանով ռուսական գազ աստանը բոլորը աչք են փակում, թե բանա, ադրբեջանական գազն է, բոլորը իմանալով, որ դա ռուսական գազ են օգտագործում, այդ բանը երկստանդարտ հարաբերություն, ինչ պիտի դիվերսիֆիկացնի արևմուտքը։ Եվ մի հարց հետևյալը, բան ձևակերպում կա, մենք ուրիշի դժբախտության հաշվին մեր էկոնոմիկան ակտիվ, եւ արդյոք գործող իշխանության դերը ես նկատելի է, որ ֆինանսական հոսքեր կան, ռեեքսպորտի խնդիր կա, ռուսներն են գալիս շատ գնում։ Եթե լիներ այլ ավելի էֆեկտիվ իշխանություն, այդ համընկնումները արդյոք չէ կարելի ավելի շատ էֆեկտ ունենան մեր երկրի համար։ Ակալցը ճիշտ իրականում հա Ռուսաստանի հետ կապված հարցը անպատասխան մնաց, Տիկին Վարդանյանի։ Ռուսաստանի հետ մեր տնտեսությունը խիստ խարսված է։ Առնվազն 5 ոլորտով շատ, այսպես ասած, Ռուսաստանը թիվ 1 գործընկերն է։ Առաջինը ուղղակի օտարերկրյա ներդրումների առումով Ռուսաստանը Հայաստանի տնտեսությունում առաջի 60-ից 70%-ը, վերջի մի քանի տարիների միջին թիվը որ վերցնենք, 60-65%-ով տոկոսը ռուսական ներդրումներն են։ Երկրորդը Կիպրոս, բան այդպես, այսինքն այն երկրներն են, որտեղ որ երևի թե ամենայն հավանականությամբ կարող է նաև տեղական ներդրումներ են, որոնք որ ձևակերպվել են օֆշորային կամ ավելի այդպիսի զոնաներում գրանցված ընկերություններից։ Ուղղակի ներդրումներ 1. Արտաքին առևտրաշրջան առության առումով թե ներմուծման թե արտահանման Ռուսաստանը թիվ 1-ն է։ Տուրիզմի գծով թիվ 1-ն է։ Էներգետիկ առումով թիվ 1-ն է եւ միակն է, ոչ թե մեկնա, միակնա, որովհետև $165 սակագին կա միայն Ռուսաստանի ներքին սպառման համար եւ Բելարուս։ Մեր գինը երրորդն է։ Հիմա եւ էներգետիկ անվտանգության առումով վերցնենք, արդեն դեռ ատոմականի շահագործում է եւ այլ։ Հիմա Ռուսաստանը ենթադրենք փորձում ենք փոխարինել Եվրոպայով կամ Արևմուտքով։ Հնարավոր է երևի թե, բայց դա ամեն ինչ իր գինը ունի։ Ամենա էլեմենտարը գազն է։ Գազը ով պետք է մատակարարի, եթե ոչ Ռուսաստանը։ Հենց առաջի հարցը գալիս է, որ միգուցե Իրանը։ Ու դնենք մի կողմ, որ թողունակությունը խողովակաշարի այնքան ծավալային առով այնքան չի, ինչքան որ մեր պահանջարկը ամբողջությամբ գումարել։ Ենթադրենք հսկայական ներդրումներ կատարեցինք 3-5 տարվա ընթացքում, թողունակության հարցը լուծեցինք։ Մի շատ ավելի կարևոր էական բան կա, դրա մասին առիթ եղել է մի քանի անգամ ասվել, հիմա նորից ասեմ, Թուրքիան հանդիսանում է Իրանի գազի թիվ 1 գնորդը ծավալային առումով, եւ իրեն գազի մատակարարման պայմանագրում ունեն համապատասխան դրույթներ, որտեղ որ կա արգելք տարածաշրջանային այլ երկրներին ավելի էժան գազ վաճառելու։ Իսկ եթե չեմ սխալվում, կարող 255-260 դոլարը Թուրքիային վաճառվող գազը, նշանակում է, որ ենթադրենք $260 Իրանը մեզ վաճառում է մի գազ, որը որ թողունակության հարցը դեռ չեն լուծել, դա պատկերացրենք։ Այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ կարծես թե անորոշություններ կան, մեղմ ասած։ Մյուսը ադրբեջանական գազ, դրա մասին էլ է խոսվել, չէ՞, որ պաշտոնյաներից մեկը փոխնախարարի մակարդակով ասեց, որ իսկ ինչու չեն քննարկում, միգուցե մենք նաև ադրբեջանական գազ գնենք։ Բացի նրանից, որ ենթահամակարգեր գոյություն չունեն,
այսինքն ուղագի ենթամակարգեր գազ ավանդակարարման գոյություն չունեն։ Երկրորդը պետք է ասենք արդեն էներգետիկ անվտանգությունը վերահացվում քաղաքական անվտանգության։ Երբ որ դու ականհայտորեն թիվ 1 թշնամի երկրի, երկիրը դառնում է քո էներգետիկ առումով թիվ 1 մատակարարը։ Եվ ատոմականը։ Պատկերացրեք ատոմականը հիմա շահագործում է միջ պետական համաձայնագրի շրջանակներում։ Այնտեղ պետական վարկել կար ժամանակին $300 միլիոն, որը որ տրվում էր դրա շրջանակներում, նաև էներգոբլոկների վերազինում պետք է իրականացվեր, վերջի վերջո մենք ուրանը ստանում ենք Ռուսաստանից, Ռուսաստանը ռուսական Ռոսատոմ ընկերության հետ մենք աշխատում ենք եւ ամբողջ վերազինումը, վերագործարկումը, շահագործումը, սպասարկումը կատարում է ռուսական մեր գործիքերի։ Պատկերացրեք, սա էլ չկա։ Դա ինչ ենք անում։ Շատ լավ, ենթադրենք ասում են ֆրանսիացիների հետ ենք շահագործում։ Այդտեղ էլ արդեն կա էներգետիկ համակարգերի փոխգործարկելիության կամ բան ատոմային էներգիայի կամ ուրանի մշակման հետ կապված տեխնոլոգիական բաներ կան, տրադիցիաներ կան եւ տեխնոլոգիաներ կան, ֆրանսիականը կամ հին սովետականը, որը հետո դարել է ռուսական, չէ՞, դրանք փոխգործարկելիության խնդիր կա։ Հետևաբար մյուսը, լավ, գյուղատնտեսական ապրանքների արտահանման հետ կապված ստանդարտիզացիայի մեծ խնդիր կա։ Օրինակ ենթադրենք, ուզում են գյուղ մթերքները արտահանենք արդեն Եվրոպա։ Արդյոք այն տրադիցիոնալ ժամանակահատվածը, որ մենք սովետական միության փլուզումից հետո մենք տրադիցիոնալ շատ արագ հաղթահարեցինք այդ ստանդարտիզացիան եւ մեր գյուղ մթերքները արտահանում էին Ռուսաստան, ժամանակ առ ժամանակ Ռոս Պատրեբնաձորը ինչ-որ բաներ էր ներկայացնում, դրանք հաղթահարվում էին, իսկ եթե քաղաքական որոշակի խնդիրներ չէին հաղթահարվում, եւ դրա արդյունքում մենք ունենք այսօր գյուղատնտեսության անկում։ Հիմա պատկերացրեք, դիվերսիֆիկացիա արեցինք, ասում ենք արտահանում ենք Եվրոպա։ Եվրոպան արդյոք շատ արագ ստանդարտիզացիա է ենթարկելու մեր գյուղ մթերքները եւ ոչ մենակ գյուղ մթերքները։ Օրինակ այն արտադրանքը, որ մենք տրադիցիոնալ Ռուսաստանի շուկայ ենք արտահանում։ Իհարկե ոչ։ Հետևաբար ամեն ինչ հնարավոր է, բայց ինքը ունի արժեք, ունի խելամտություն եւ ունի ամենակարևորը, բան, նաեւ գործընկերային ճիշտ փոխհարաբերությունների կառուցում։ Արդյոք մենք այսօր կարող ենք ասել, որ Ռուսաստանի հետ պահպանում ենք գործընկերային հարաբերությունները եւ Եվրոպայի կամ հավաքական արևմուտքի, Եվրոպայի եւ Ամերիկայի հետ կառուցում ենք առողջ գործընկերային հարաբերություններ։ Եթե այս ձևակերպումը չենք կարողանում տանք, դրանից բխում է նաեւ տնտեսական հետևանքները դրա։ Բնականաբար անբարենպաստ մեր համար։ Իհարկե, համեցեք։ Ավելի բրյուսելյան դիվերսիֆիկացիան, հա, որ ավելի պատկերավոր լինի, հա, ես պարոնանեմ, երբ խոսեց կամ նշեց եվրոպական ստանդարտները, ես անմիջապես հիշեցի 90-ականների վերջը, 2000-ականների սկիզբը, երբ ես Բրյուսելում աշխատում էի որպես Եվրամիությունում, այն տարիներին Եվրամիությունում մեր առաքելության փոխզեկավար, եւ անմիջապես մասնակցում էի հայկական ռակ ինչպես հա խեցգետիները Եվրոպա արտանելու ուրեմն օրակարգով, հա, տևեց այդ բանակցությունները, տևեցին 2 տարի, ոսկը գնում էր ոչ թե արտահամանգին կամ ով է արտադրողը, ով է գնողը, սա առևտրական գործակցություն, սա ստանդարտների հարցներ, սա եվրոպական շուկայի պաշտպանության հարցներ։ Ստանդարտները, որպեսզի պատկերավոր ավելի լինի, հետարկում է, թե օրինակ մեր ստամապիկայանում քանի տղամարդ է աշխատում, քանի կին։ Նույնիսկ այդ հարցերը, այդ հարցաթերթիկները, հա, 2 տարի։ Հետո եղավ մեր ֆառելը կամ իշխանի հարցը։ Այսինքն շուկա մտնելը շատ մեզ պետք է, իսկապես պետք է, նո մասնավորապես եվրոպական շուկա մտնելը, հա, բայց սա անել ի հաշիվ մյուս շուկաների հետ ճանապարհները խզելուն կամ դրա ծավալները քչացնելուն, սա
անխելքություն է, առնվազն անխելքությունն է։ Այս դիվերսիֆիկացիայի մեջ նաև կա հակառուսական իհարկե, ենթա մեծ ենթատեսք, մասնավորապես նշվեց էներգետիկական անվտանգությունը իր դիվերսիֆիկացիայով, հա, պարզ է, որ հայ-ռուսական հարաբերությունների համագործակցության օրակարգում մեծ սեգմենտը վերաբերում է էներգետիկային, պարզ է, որ էներգետիկական անվտանգությունը մեզ համար մեկ առաջնային խնդիրներից մեկն է և կազմում է ընդհանուր պետական անվտանգության համակարգին որպես բաղադրիչ մաս։ Հիմա Եվրոմիությունում կանգնած է ատոմակայանի մեջ, մետամորի ատոմակայանի պատպան հարցը, տարիների վեր։ Այսինքն արդյոք դիվերսիֆիկացիան նշանակում է ես և այո նշանակում է փակել այդ ատոմակայանը։ Վստահ եմ, որ տեղը նոր ատոմակայան այդ պարագայում բնականաբար չի կառուցվի։ Ատոմակայանի պատման հարցը կանգնած է շատ ակտիվ և ագրեսիվ ձևով, նաև Ադրբեջանի թուրքական ուղղության մոտ, հա։ Հիմա և դրա մասին անընդհատ շատ անգամ նույնիսկ հայկական էկոլոգների մոտ հասկանում եմ, դիվերսիֆիկացիայի մասին խոսելը տրենդը, շատ հեշտ է խոսելը, բայց բովանդակությունը դրա պրակտիկ դարձնելը, դա իրականում, այսինքն ոչ թե դժվար, այլ դժվարագույն գործընթաց է, որը պահանջում է, որպեսզի այդ գործընթացը կառավարեն այնուամենայնիվ լավ մասնագետներ։ Շնորհակալություն, պարոն Աբովյան, խոսեցինք